Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Ուսումնական տարեվերջի ճաշկերույթ պարահանդեսով Հովնանյան վարժարանի շրջանավարտները հրաժեշտ տվեցին իրենց սիրելի դպրոցին։ Նրանց մեջ մեր աշխատակցուհի Մարիլինդա Բոզյան Քրուկշանկի դուստրը Արիանա Քրուկշանկը։ Շնորհավորում ենք Սփյուռքի ձայնին իր կամավոր աշխատանքը նվիրող Մարիլինդային իր դստեր շրջանավարտության կապակցությամբ և հրավիրում ձեզ դիտելու մեր պատրաստած ակնարկը Հովնանյան վարժարանի շրջանավարտների մասին։ Նյու Ջերսի 35-ամյա Հովնանյան վարժարանի այս տարվա շրջանավարտները 11 հոգի էին։ Նրանք ավարտեցին 8-րդ դասարանը հրաժեշտ տալով հայկական օջախ եղած իրենց դպրոցին։ Նրանց մեջ նաև Արիանա Քրուկշանկը, որը սկսել էր հաճախել Հովնանյան վարժարան 3 տարեկանից, դեռ մանկապարտեզ դասարանից։ Շրջանավարտների համար կազմակերպված էր հրաժեշտի ճաշկերույթ պարահանդես, որին ներկա էին նրանց ծնողները, բարեկամները։ Շրջանավարտները տոնական հագուստներով ուղեկցությամբ իրենց հարազատների ու բարեկամների մուտք գործեցին սրա։ Արիանա Քրուկշանկը ուղեկցությամբ իր մանկության ընկեր Շանթե Միզի։ Այս նրանց վերջին հավաքույտն էր որպես Հովնանյան վարժարանի սաներ, որպես համադասարանցիներ։ Ուրախ երեկո էր թեև հրաժեշտի, սակայն այս հրաժեշտը միայն ամենօրյա դպրոցի հանդիպումներին է վերաբերվում, բայց ոչ բարեկամությանը, որը հիմք էր դրվել ամենավաղ մանկությունից և վստահաբար շարունակվելու է երկար տարիներ։ Շարունակվելու է կապվածությունը միմյանց հանդեպ, կապվածությունը Հովնանյան վարժարանի հանդեպ, որտեղ նրանք հայեցի կրթություն ստացան ու դաստիարակվեցին որպես արժանի հայորդիներ մեր ազգի։ This year I'm going to be a graduate at Hovnanian School, and the time has gone by so fast with all these activities and hanging out with friends and creating closer bonds with everyone was just a great experience for me, and I encourage everyone to come to this school because really it's about academics and yes, you do have fun, but just the experience, it's been like a second home to me. I study Hayastan Katsing Tasaranov yev yota ashagerd yev yergu usutchui miasin polor Garapal Katsing Yerevan la portsarutyun mener vorode menk mer polor darinero Hovnanyanin mech mish ets miadinin masin gsorving yev Garapagin masin yev Sardarabad yev Հոն երթալը շատ ավոր ըսկա ծուրմն էր և շատ հբարդ ըսկա հայը լալուն և շատ մինակ շատ ուրախ էի, որ հոն էի և երբ մեծամ արդեն գուզեմ լերերուն, կերծիկ լերերուն մեջը գուզեմ դուն մշնել, որդև շատ սկանչելի դեղմն է։ Հովնանյան and the bonds it has given me with my teachers and my classmates and just the school in general is that I will always come back and visit, and hopefully I'll be able to see new people coming to the school and having the experience here that I had too. Շնորհավորում ենք բոլոր շրջանավարտներին և ցանկանում նրանց կանաչ ճանապարհ, և ամենակարևորը երբեք չմոռանան իրենց կյանքի առաջին կրթօջախը՝ Հովնանյան վարժարանը։